Մեկնարկում ենք մեր հանրահավաքը։ Սիրելի հայրենակիցներ, 3 օրվա ընթացքում այստեղ մեր հրապարակում տարբեր թեմաներով, մեր երկրի տեսլականին վերաբերվող կարևորագույն թեմաներով ունեցել ենք քննարկումներ, ունեցել ենք հստակ ուղեցույցներ, թե ինչպիսի պետություն պետք է կառուցենք։ Եվ այդ բոլոր գաղափարները, որ հնչել են, ունեն իրենց հստակ իրագործողները, ունեն կան մարդիկ, հայրենասերներ, ովքեր նորից պատրաստ են մեր երկիրը ոտքի անել և արժանապատիվ պետություն կառուցել։ Հիմա խնդրում եմ մեկնարկի համար, բոլորիս մի հատ տրամադրվածությունը ստուգելու համար, բոլորիս բռունցքը բարձր, միություն, պայքար, հաղթանակ! Շնորհակալություն։ Առաջին ելույթի համար Արամ Վարդևանյան։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ մի քանի շեշտադրումներ ներկայացնել ձեզ իրավապահ համակարգի վերաբերյալ։ Առհասարակ մեր տեսլականի, մեր պատկերացումների։ Եկեք անկեղծ լինենք, 30 տարիների ընթացքում դատարանները, արդարադատության ոլորտը ունեցել են դրական կողմեր, բայց ասել, որ կայացել են, ազնիվ չի լինի։ Մենք ունենք դատավորներ, ունենք դատարաններ, բայց չունենք արդարադատություն։ Վերջին 4 տարիների ընթացքում դրանում էլ ավելի համոզվեցինք, ու սա ասում եմ մեծ ցավով։ Պատկերացրեք, որպես փաստաբան, երբ մուտք էի գործում դատարան, ես արդեն հիմնական դեպքերում գիտեի, թե կոնկրետ դատավորը ինչպիսի դատականակտ պետք է կայացնի։ Որտև ցավոք սրտի, մենք ունենք դատավորներ, որոնք ունեն մեկ խնդիր. Դա ոչ թե օրենքին ծառայելն է, դա ոչ թե իրավունքը պաշտպանելն է, այլ օրվա իշխանությանը ծառայելն է։ Պարզապես դա քիչի ֆունկցիա կատարելն է։ Մենք պատկերացնում ենք, որ Հայաստանում այլևս երբեք նման դատավորներ չեն լինելու։ Հայաստանում լինելու է իրական արդարադատություն, իրական դատավորներով։ Իսկ այն դատավորը, որը դատավորի կոչման հետ կապ չունի, վռնդվելու են, դուրս են շպրտվելու համակարգից։ Սիրելի հայրենակիցներ, ժողովուրդ ջան, մենք ստեղծելու ենք այն պայմանները, որ քննիչը, դատախազը, դատավորը լինեն իրապես անկախ։ Անկախ նրանից, ով կլինի իշխանություն, անկախ նրանից, թե այդ իշխանությունը ինչ կցանկանա կոնկրետ գործով։ Մենք տեսնում ենք, չէ, օրինակ, իշխանության ներկայացուցիչները խոսում են դաշնակցական մեր երիտասարդ տղերքի մասին, ասում են անպայման պետքա կալանավորվեն։ Ինչ են անում դատարանները? Կալանավորում են։ Մենք չենք ունենալու այդպիսի դատարաններ, դրա համար ինչա պետք? Պետք է անկախության իրական երաշխիքներ, ու դրա հիմքերը, հնարավորությունները կան։ Պետքա ոչ թե պարգևավճարներ բաժանել ամեն մի պատահածին, այլ դատավորների համար ստեղծել անհրաժեշտ հիմքերը, ու մենք դա միասին կանենք։ Ժողովուրդ ջան, շատ է խոսվում ոստիկանների մասին։ Մի դաժան բան եմ ուզում ձեզ ասել։ Դուք պատկերացնում եք, որ մենք ապրում ենք այն իրականության մեջ, որ Հայաստանի ոստիկանների մեծ մասը հրապարակի հայ փոստի շենքի մոտից գնում են ինչ-որ մի բիզնեսից, որպես նվեր, կաշար, կանոնը ինչ ուզում եք դրեք, պեչենի են ստանում։ Այդ հույսին են մնացել։ Հայաստանում չի լինելու ոստիկանություն, որ մի ինչ-որ բիզնեսի պեչենու հույսին լինի։ Իրանք արժանապատիվ կյանք են ունենալու, ծառայելու են օրենքին, իրավունքին, լինելու են անկախ։
Ժորժը առասարակ արդարադատության մեջ աշխարի փորձն էլ ա ցույց տալիս, որ ժողովուրդը պետք է մասնակից լինի պրոցեսին։ Ոնց են դա անում։ Գոյություն ունի երդվյալ ատենակալների ինստիտուտ, որտեղ մեր պես մարդիկ ուղակի մասնակցում են դատական պրոցեսին և որոշում են անձի մեղավոր կամ անմեղ լինելը։ Ես առաջարկում եմ, եթե համաձայնեք, միացեք այս գաղափարին, քննարկենք Հայաստանում երդվյալ ատենակալների ինստիտուտի ներդրման հարցը, հատկապես 44 օրյա պատերազմի հանգամանքները քննելու հարցում ժողովուրդը պետք է մասնակից լինի։ Սիրելի հայրենակիցներ, մենք պայմանավորվել ենք, բալային համակարգը վերացվելու է, կարմիր գծերը վերացվելու են, համաներման հարցը քննարկվելու է, հիմա մի հատ ուրիշ առաջարկել եմ ուզում անել, քանի որ շատ-շատ մեր հայրենակիցներ այս հարցը բարձրացնում են։ Հիշում եք 18 թվականին էլ ինչ խոստում ասես տալիս էին կյանքի որակը լավացնելու, դրա փոխարեն գազն էլ թանգացավ, լույսն էլ ջուրն էլ, բայց մի ուրիշ բան էլ արին, գույքարկը թանգացրեցին, գույքարկը թանգացրեցին բոլորի համար, առանց նայելու այդ մարդու բնակարանը, սոցիալական վիճակը, բոլորի համար թանգացրեցին։ Առաջարկում եմ կասեցնել այդ ռեֆորմը և անել իրական ռեֆորմ։ Ժորժը, խոսքս ուզում եմ ամփոփել ստեղծված իրավիճակի վերաբերյալ մի մեջբերում անելով Աստվածաշնչից։ Գիտեք, այս իշխանությունները ի թիվս այլ մեղքերի, նաև մեր հավատքից էլ են շեղվել, հերվացել, էլ չասեմ ուրիշ ինչեր են արել։ Աստվածաշնչում սևերի սպիտակների, իրարից կրվելու, բաժանվելու հետարքիր պատմությունը կա, վստահ եմ շատերը տեղյակ են, Կայենի և Աբելի պատմությունը։ Աստված հարցնում է Կայենին, ասում է, ուր է քո եղբայրը, հնչում է պատասխան, ես չգիտեմ, ինչ է ես իր պահակն եմ։ Այս իշխանությունները կարողացան հարազատ եղբայրների քույրերի բաժանել։ Մի հատ եկեք հիշենք, 5 տարի, 10 տարի առաջ մենք ունեինք տարբեր քաղաքական հայացքներ, բայց մենք երբեք խնդիր չունեինք իրար հետ մի սեղան նստելու, իրար հետ հաց կիսելու։ Այս մարդիկ կարացան պարակտումա բերել նույնիսկ ընտանիք, նույնիսկ ամենահարազատ ընկերների միջավայր, որովհետև իրենք պատկերացնում են, որ իրենք իրենց եղբայրների քույրերի ոչ պահակն են, ոչ էլ պաշտպանը։ Իսկ մենք ասում ենք, որ մենք թե մեր եղբայրների, քույրերի, մեր հող ու ջրի, մեր հայրենիքի պահակն ենք, պաշտպանն ենք, և այդպես էլ լինելու է։ Մենք մեր ուղուց չենք շեղվելու, մենք պարակտմանը վերջ ենք տալու, օրենքը իրավունքը պաշտպանելու ենք, միավորվելու ենք, գնալու ենք դեպի հաղթանակ։ Դրա համար ժողովրդան, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։